Մարտի 27-ին տեղի ունեցավ ազգային ժողովի ընտրությունների ընթացքում պատշաճ կարգ ու կանոն հաստատելու, ընտրությունների բնականոն ընթացքն ապահովելու նպատակով ոստիկանությունում ստեղծված օպերատիվ շտաբի հերթական նիստը, որը վարում էր օպերատիվ շտաբի պետ, ոստիկանության պետի առաջին տեղակալ, ոստիկանության գեներալ լեյտենանտ Հունան Պողոսյանը։ Քննարկվեցին քարոզարշավի և բուն ընտրությունների ընթացքում ոստիկանական ծառայության խնդիրները, զանգվածային միջոցառումների ժամանակ հասարակական կարգի ապահովման ընթացակարգերը, ընտրացուցակների կատարելագործման արդյունքները եւ այլ պլանային հարցեր։ Կատարված աշխատանքները ներկայացրին օպերատիվ շտաբի աշխատանքային խմբերի ղեկավարները։ Նիստի ավարտին Հունան Պողոսյանը համապատասխան ցուցումներ տվեց մասնակիցներին։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 24-ից 27-ը հանրապետությունում արձանագրվել է սպանության փորձի 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 22 դեպքից բացահայտվել է 21-ը։ Արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 3 դեպք։ Բացահայտվել է գողության 26, խարդախության 7, կողոպուտի յուրացման, գույքի դիտավորության ոչնչացման, խուլիգանության և որսագողության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել մարմնական վնասվածք հասցնելու 1, գողության 11 և խարդախության 8 դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում հարաբերությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 13 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 24-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում եւ մայրաքաղաքում։ Մարտի 20-ից 26-ը Երևանում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 48 տրանսպորտային միջոց, որից 30-ի վարորդները մեքենան վայել են ոչ ստապ վիճակում, իսկ 18 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել համապատասխան հաստատեղ ունենալու եւ այլ խախտումների համար։ Մարտի 20-ից 26-ը ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայական գումարտակի ծառայողների կողմից մարզերում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 55 տրանսպորտային միջոց, որից մեկի համարանիշը եղել է փոխարինված, 49-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում, 10 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել մեքենան թաղանթապատված հողմապակիով վարելու, իսկ 16 վարորդի ժամկետն անցապա պայմանագրով երթևեկելու և այլ խախտումների համար։ Տեսագրությունում երևում է, որ մի տղամարդ մտնում է Երևանում գործող դեղատներից մեկը, հրում աշխատակցուհուն ու բացահայտ հափշտակում դեղատան դրամապանակը։ Կողոպուտի փաստով հարուցվել է քրեական գործ։ Տեսագրությունում երևացող անձի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 010 53 02 02 հեռախոսահամարներով։